Խնդրում եմ, պարոն նախագահ, հետագայում ես տեղեկացրեք, եթե այս այցելությունը փորձեն ձևակերպել որպես գործողում։ Շնորհակալություն, պարոն Արսենյան, տեղեկացնեմ, որ ես ունեմ տեղեկություն, որ մեր գործընկերները մեկնելով Արցախ նախատեսում են հանդիպումներ անցկացնեին նաև Արցախում, բայց իմ տեղեկություններով այդ հանդիպումները ուրբաթորն են տեղի ունենալու, այսինքն տեսեք, մենք ունենք շատ կարևոր քարորիա այսօր, նաև դրանով է պայմանավորված իմ վրդովմունքը, այս քարորիայի ընթացքում մենք ունենք վարչապետի եւ կառավարության զեկույց ազգային ժողովի դահլիճում, ինչպես նաև ունենք հարց ու պատասխան կառավարության անդամների հետ, եւ արդեն որերորդ անգամ է նույնիսկ այդ աշխատանքային, այսպես ասած, գործառույթը չի օգտագործվում, եւ կրկին եւս մեկ ապացույց է անգործության։ Այո, կտեղեկացնեմ, բնական է, եւ քննարկեմ նաեւ աշխատակազմի հետ այս պարագայում այս բացակայությունները ոչ հարգելի ճանաչելու հնարավորությունը, որտեւ ես չեմ համարում, որ նման գործելա ոչի համար է Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գործուղել մեր ընդդիմադիր գործընկերներին։ Արձագանք։ Ժամանակն է պատկերացնելու, հասկանալու, որ այս քաղաքական գործնայությամբ զբաղող անձնավորությանը եւ այդ թիմերին բացարձակապես չի հետաքրքրում Հայաստանը որպես պետություն եւ երկիր։ Հայաստանը իրենց հետաքրքրում է միայն որպես կերակրատաշտ։ Ժամանակն է դա հասկանալու, իրենց շատ քիչ հետաքրքիր է, թե Հայաստանի կառավարության հաշվետվություն կլինի, Հայաստանի վարչապետ կգա։ Իրանք սթափվել են իրենց այն բանից, ուղղի ցնցումից, հիմա պատկերացնում եմ, որ իրենց պապական ժառանգած սեփականությունը վերադարձնելու ժամանակն է, դրանով են իրենք զբաղված։ Դրա համար են իրենք իրականացնում գործողություններ, որը որ ես դիտարկում եմ պատերազմ հրահրելուն ուղղված ջանքեր, որը որ հույս ունեմ, որ կլինի կործանարար պատերազմ Հայաստանի համար եւ հնարավորություն կտա եւս մեկ անգամ թամբել հայ ժողովրդին։ Իմ կարծիքն է դա։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, եւս մեկ անգամ ուզում եմ պնդել եւ շեշտել, որ ցավոք սրտի այսօր հայաստանյան ընդդիմության գործնեությունը ունի մի ուղղություն, և այդ ուղղությունը զուգորդել գործողությունները ադրբեջանական սադրանքների հետ։ Այլ քաղաքական օրակարգ հայաստանյան ընդդիմությունը չունի։ Շնորհակալություն։ Հարցերն ավարտվեցին, խնդրում եմ